Վաշինգտոն DC-ի մետրոնում ենք, մետրոյում ենք, գնում ենք zoo։ Այսօր կենդանաբանական այգի։ Սա իրանց վագոնիկները։ DC-ի մետրոյի մեջ ենք։ Այդ DC-ն սենց սիրուն է։ Իրանց պատմական հին շենքերով, սիրուն առյուծի արձաններով, շատ կան, չէ՞, առյուծի արձանները։ Մի քիչ հələ պատմել այս DC հին շենքերի մասին, դու ստեղ ապրել ես, գիտես։ Կտեսնես, իշտե, հին շենքերը։ Հին են շենքերը։ Արտաքինից իրանք հետաքրքիր են, բայց իրանք շենքերը բավականին հին են։ Ու ներսում էլ, հիշում ես, ինչ որ բաներ էիր պատմում, հələ ասա։ Ինչ է։ Առնետներ կան։ Ահա։ Yes, DC-ի մեջ։ Վաշինգտոն DC։ Շենքերը basement-ները մեջ։ Օ, մեծ, մեծ մուգեր, ջրդաններ, Առնետներ։ Առնետներ։ Բայց Լավում են։ Բայց առաջ երևի է, հիմա Հիմա երևի բան չի լինի։ Ասի։ Նա ինչ սիրուն է։ Այդ այն ժամանակ, որ դու նոր ես եկած եղել Վաշինգտոն, ժամանակվա բաներ ես դու պատմում, հիշում։ Հիմա վստահ եմ, այդ պրոբլեմները լուծել են ու նույնիսկ վերանորոգել են ամեն ինչ։ Zoo-ն կենդանաբանական այգին գտնվում է երկու մետրոների կանգառների մեջտեղում, որն էլ ընտրենք, մի քիչ ճանապարհ պետք է գնանք, որ մտնենք կենդանաբանական այգի։ Սա քո պատանեկության փողոցներն են ստեղ։ Երբ որ Թուրքիայից եկել ես Վաշինգտոն DC ապրելու, այս մասերում ես վարձակալել տուն։ Ամեն օր երթայի zoo։ Դե zoo-ն այնքան մոտ ա եղել, գնալու տեղ երևի չես ունեցել, գնացել ես zoo։ Գաբիկների բոլոր շարժումները դիտած եմ։ Արդեն անգիր ես արել։ Ինչ սիրուն են այս ծաղիկները, հələ նա ինչ լավ են աճ այստեղ, հա։ Այդտեղ շենքեր կան, որ վարձակալության համար են հատուկ։ Կենդանաբանական այգու տոմսը անվճար է, պարզապես պետք է նախօրոք գրանցվել։ Իրանք հետո որ մտնում ես կենդանաբանական այգի, սկան են անում քո տոմսը։ Եվ եթե մեքենայով ես գալիս, մեքենայի համար, պարկինգի համար վճարովի է տոմսը, մոտ 15 դոլար է երևի։ Բայց ինքը կենդանաբանական այգին անվճար է։ Հեսա zoo-ն, եկանք, էս հիմնական մուտքն ա։ Ու հիմա ես ինչքան հիշում եմ, մտնում ենք ու մեր տոմսը պետք է սկեն անեն։ Okay, այս առյուծները DC-ում ամենտեղ կան։ Կենդանաբանական այգում էլ պարտադիր։ Պանդաները։ Պանդաները կան ստեղ։ Մի մոմենտ ասին, այդ պանդաներին հետ են ուղարկում, բայց նորից կան։ Ետ եկան։ Հետ եկան նորից։ Նոր բերեց։ Էս ինչ է, մանկապարտեզ են խաղում, ինչ են անում, տանեն հետ բերեն։ Okay, մտանք։ Տոմսը սկան արեցին։ Հիմա, քանի դեռ շատ շոգ չի, մի քիչ ման Պանդաների տեղն են գնում։ Պանդաների տեղն ենք, չէ՞ գնում։ Գրված էր, որ եթե պանդաների մոտ եք ուզում, առավոտյան գնացեք, հետո շատ հերթ ա լինում։ Իրականության մեջ ես այդ Վաշինգտոն DC-ի zoo-ն այդքան էլ շատ չեմ սիրում, որտեւ zoo-ն ինքը շատ մեծ ա ու կենդանիներին դժվար ա մոտ տեսնել։ Ես մենք ուրիշ շատ տեղեր ենք գնացել, կենդանաբանական այգիներ, որտեղ կենդանիներին կարողացել ենք ավելի մոտ տեսնել, կերակրել եւ այլն։ Այստեղ այդ հնարավորությունը մենք չունենք։ Այստեղ կենդանիների համար ա լավ։ Մեր համար այդքան էլ հետաքրքիր չի, բայց միևնույնն ա։ Էլի լավ է։ Ամենահետաքրքիր մասերից մեկը պանդաների մասն է։ Հիմա գնում ենք այնտեղ։ Եվ ես սիրում եմ ֆլամինգոների տեղը։ Ֆլամինգոների մասին առանձին հետո կասեմ։ Այս կենդանուն պիտի տեսնենք իրականում, բայց ուր է, տեսնում ես դու։ Ա, ինչ որ մի բան այնտեղ երևում է, տես, շողքի տեսքով, ահա, այս։ Ահա։ Հա, բայց տարեց կենդանի մեծ է, հա։ Որ իրանք լավ պահ են մտնում։ Երկար ինչպես տեղ սպասես, մինչև այս կենդանին դուրս գա, որ դու տեսնես, այ այս կենդանի մասին է։ Մնացած մասերը սենց հաճելի սիրուն քայլելու տեղեր են։ Եթե մի բան գտնեք, մի կենդանի տեսնեք, տեսնեք։ Չէ, տարածքները շատ մեծ են, այս տարածքները հսկայական են, դժվար է տեսնում կենդանի։ Մենք փոքր վանդակներում չեն, էլի, որ օրինակ ստեղ պետք է տեսնենք ավ։ Այս այս սամուրների ընտանիքի մոտ եկանք։ Այս է, սրանք էին։ Սարսանիկները նկարենք, ինչ անենք, կենդանների փոխարեն։ Սրանք էլի սամույրներ են, մորքաները։ Ես սիրում եմ փոքր ձուեր, փոքրիկ ձուեր, close-up են կոչվում, որտեղ կարելի է շատ մոտ կենդանիներին նայել, նույնիսկ կերակրել, մոտենալ։ Այդ փոքր ձուերում այդ հնարավորությունները կա։ Սենց մեծ ձուերում չէ, կենդանիների համար է ամեն ինչ, բայց մարդկանց համար համենայն դեպս հետաքրքիր չի շատ։ Վաշինգտոն DC կենդանաբանական այգում ենք, պանդաների մասը։ Այս պանդան մեկ։ Իրան լավ ալգում։ Այստեղ մենք տես բռնացինք վերջապես այս պանդային, բավականին մոտ, շատ սիրուն երևում է։ Ինչ լավ է, միշտ չէ որ սենց մոտ կարող ես տեսնել ու մարդիկ էլ հələ շատ չկան։ Թեև այսօր կիրակի օր է, ամենայն դեպս։ Ես շատ հաճախ եմ գալիս։ Երևակայեք, ես այսքան մոտ չեմ տեսել, ապակուտակից տեսել եմ բավականին մոտ, բայց հիմա ինքը նկարից։ Ահա, մի րոպե բաց թողեցինք, ինքը որոշեց փախնել։ Արի, արի, էս կողմ, մի գնա։ Տեսա՞ր, այդ վայրկյանը բաց թողեցինք։ Եթե մենք չգայինք բաց թողնեինք, չէինք տեսնի էս։ Մի քիչ, ահա, արի, արի։ Չեմ ուզում գնամ, այսօր պանդաների մոտ եմ մնալու մենակ։ Գնդակի հետ ա խաղում։ Ահա, արի, արի ստեղ էլի, ավելի մոտիկ արի։ Ինչ լավն ա մորթի, խնամված երևում ա։ Ինչ-որ գործողություն ա անում, էդ ա շրջվե։ Ահա, վերջացրեց այդ գործողությունը։ That's a good background. Հələ հետևը ոնց որ թիկնոց դրած են։ Դե ինչ ես մեզ հետևով նստել։ Այս կողմով նստի։ Նեղացել ես մեզանից։ Ես էս փոքր հարսանիքներն եմ սիրում։ Կենդանիների որ լինում են, ամենտեղ այս հարսանիքներից կան։ Նայած որտեղ ինչ են։ Հետա տեսեք այս կենդանու մոտ հենց այս հարսանիքն են դրել։ Համապատասխան։ Or it looks like there's little hearts inside the rocks. Այդտեղ ինչ կա։ Պետք է որ այս կենդանին լինի, բայց ես չեմ տեսնում դրան։ Պանդաների։ Ահա, մտանք ներս։ Սա բավականին հող է, զով է։ Եվ այս պանդան կռվել է ստեղ։ Ահա։ Շնչում է։ Հələ։ Նայ, ոնց է շնչում, հա։ Շնչառություն, ոչ ինչ ծանր է մի տեսակ։ Սենց տեսեք հələ ոնց է շարժում։ Հələ վրան դնեմ։ Քնած է երևի։ Այս հələ արթնանալու է։ Ստեղ հով է տեղը, ինքը դրսում շոգ է։ Ինքը եկել է ու ստեղ կռվել է։ Քնած է, քնած պանդան էլ է հետաքրքիր։ Դե նայ ոնց է շարժվում, դու զգում ես։ Կարող է երազած ես։ Ուզում եմ մռութը նկարեմ, մի քիչ այն կողմ գնա, սենց նկարեմ։ Hannah Holly's birthday in November. You want to get out of the stroller? Are you ready? Ոնց որ նկար լինի, իրական չլինի։ Նկարեցի։ Էս ա պանդան։ Գիտեմ ոնց անեմ, որ ձեռքս ավելի լավ զգա։ Բարձր բանը վերցնում է։ Ինչ լավն ա։ Մենք ինչքան որ չէինք տեսել։ Պանդաների օրն ա։ Տարբեր ձևերով տեսանք։ Ամբողջ օրը այս պանդային նայել։ Կարծեմ լայվ կամերաները կան։ Օ, նայ, նայ, նայ։ It's gonna fall on his face. Ահա, իջի, իջի։ Ապրես։ Էլի հետևով կան։ Լավ էի նստած կղզում։ Շատ ինքնահավան է, դա։ Մեջքով նստում են, քաթ ունեն։ Իրանց է նայում։ Ահա։ Նայ, նայ, կակոչ կա։ Նայ, օպպա։ Տեսա։ Որտեղ է։ Այո, կակաշի կա։ Ճիշտ կա, հարմար ընդունել։ Okay, ահա, փորիկը հանգստացավ, հիմա էլ շատ կերավ երևի։ այ հենց տեղ իրանց տան մոտ գտնվում է այստեղ սենյակ, որտեղից հետևում են, տեսեք, աշխատողը նստած է ու հետևում է յուրաքանչյուր սենյակում պանդային։ Հենց այնց չեն թողնում այս խեղճերին։ Ամեն տեղ կամերաներ կան դրված ու մարդիկ հետևում են։ Oh, they're just sleeping. Կարելի է օնլայն է նայել, տես օնլայն գրած է, թե ոնց կարելի է նայել, այս սենց օնլայն եթե մտնես, կարելի է նայել այս կամերաներով No matter what room they're in. այս պանդաներին։ Հետաքրքիր էր այս մասը, աշխատողը ստեղ նայեք, իսկապես հետաքրքիր է։ Հետազոտական տեղն է։ In there is probably I love this. Almost like obsessed. Էս էլ նկարեմ։ Այս պանդաների խաուտից դուրս եկանք ու այս փոքրիկ պանդան իրական չի, մի վախեցեք։ Բայց արձանի նման է, բայց ինքը արձան չի, պլակատ է։ Դուրս գալուց է սենց գրել են. Thank you, որ եկաք, մեզ տեսաք։ Կարելի է ևս մի անգամ նորից մտնել, եթե ուզում եք։